ասենք պարտիրը չէ պաներ քրեն։ Օրհնյալա մեր Աստված, թող մեր Տեր Իսուս Քրիստոսյանը փառավորվի հավիտյանս հավիտենից, այո, օրհնյալա մեր Հայրը, որ իրապես մեծ ողորմություն արել ինձ և քեզ սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ սիրելով իրա որդին ուղարկեց, մեր Տեր Իսուս Քրիստոսը եկավ, բարեխոսություն արեց ինձ և քեզ ապրեցնելու, հավիտենական կյանք պարգևելու համար։ Փառք Աստծո, ինչպես եղբայրը հիշեցրեց սիրելիներ, և որևիցե մեկից աշխատության պտուղը չի, ջանքը չի, քրտինքը չի, այսպես ասած, հարստությունը չի, որ այդ բնակարանները մեր Տեր Իսուս Քրիստոսը պատրաստեց մեզ համար։ Փառք Աստծո, ինչ երանություն սիրելիներ, պատկերացնում եք, երբ որ նայենք մեր ազգը, մեր ցեղը, մեր տոհմը, ովքեր ենք եղել, ինչ ենք եղել մենք, բայց փառք Աստծո, որ մեր Տեր Իսուս Քրիստոսը այդ հավիտենական բնակարանները պատրաստեց իմ և քեզ համար, և ասեց ուր, որ ես եմ, դուք էլ հոն պիտի լաք, փառք Աստծո։ Սա հավատք ասելներ, որ չենք տեսել, բայց հավատում ենք, ինչպես եղբայրը հիշեցրեց, մարդիկ չեն տեսել, բայց հավատքով ես զինվոր երկրներում տներ են առնում, իսկ մեզ համար մեր Տեր Իսուս Քրիստոսը պատրաստել է, փառք Աստծո։ Սիրելներ, ես ուզում եմ Աստծո ողորմությամբ, սիրելներ, կարդամ, որպես նախաբան մեզ ամեն մեկիս համար պետք է ընթերցեմ Եփեսացիների 4-րդ գլխի, սիրելներ, ոմանց համար հայտնի տեղ, ոմանց համար անհայտ, բայց ամեն դեպքում ուզում եմ ընթերցեմ, սիրելներ, Եփեսացիների 4-րդ գլուխ 17-ը համարից մինչև 21 համարը պետք է ընթերցեմ, սիրելներ։ Տեսեք առաքյալը ինչ է գրում մեզ համար։ Արդսա եմ ասում և վկայում Տերով, որ դուք այլևս չգնաք, ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում, իրանց մտքի ունայնությունովը, որ խավարած են մտքով, և օտար Աստծո կյանքիցը այն տգետության պատճառովը, որ նրանցում է իրանց սրտերի կուրության համար, որ անզգայացած են, իրանց անձերը մատնեցին անառակության ամեն պղծության գործերի մեջ ագահությունով, բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք։ Փառավորվի մեր Աստվածը, սիրելիներ, թող իրապես Սուրբ Հոգին օգնի, որ ամեն մեկս հասկանանք, եղբայրներ, քուրեր ջան, որ ինչպես մենք պետք է գնանք։ Ուզում եմ այստեղ հիմնական 3 կետի մասին խոսել, ծեներ, որ գրված առաջինը, որ ասում է դուք չգնաք, ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում։ Առաջի Պետրոսի 4:3-ում այսպես է գրված, սիրելիներ, Առաջի Պետրոս 4:3-ը ուզում եմ կարդալ։ Որովհետև բավական է մեզ, որ մեր կյանքի անցած ժամանակը հեթանոսների կամքը կատարեցինք, որ վարվում էիք գիճություններով, ցանկություններով, գինեմոլություններով, անառակություններով, հարբեցողություններով կամ անորեն կրապաշտություններով։ Փառք Տիրոջ, սիրելիներ, որ իրոք Աստված այսօր մեզ ողորմություն արել, և տեսեք, և տեսանք, սիրելիներ, որ իրոք առաքյալը ներկայացնում է, որ չգնաք, ինչպես ուրիշ հեթանոսներն են գնում։ Մենք էլ, այո, մի ժամանակ այս հեթանոսներից չէինք տարբերվում, մենք էլ էինք այդ վիճակների մեջ ապրել, ես չգիտեմ, եթե մեկը կա այդ վիճակում չի ապրել, մալադեց, այսպես ասած։ Ասեմ, ամեն մեկս մեր կարողության չափով ապրել ենք, ամեն մեկս տարբեր կերպերով, գիճություններով, հարբեցողություններով, անառակ վարմունքներով ապրել ենք, սիրելիներ, և այսօր մենք որևէ մեկից լավը չենք եղել, բայց փառք Տիրոջը, որ մեր Տեր Իսուս Քրիստոսը իր այրան շնորհիվ ինձ և քեզ հրավիրելով, կանչելով իրա սրբարանը, ազատագրել է, մեզ սրբացրել է, և մեզ ուզում ասելներ, որ այդ սուրբ կյանք ապրենք ամեն մեկս, և հիմա ցավոք սրտի ինչքան մարդիկ կան, երկրագնդում 3 միլիարդից ավել մարդ կա, այս մարդիկ շատերը, սիրելիներ, գնում են նույն այդ օտարասպասների հետևից, հեթանոսական ապրուսներ կյանքով ապրելով, առանց Հիսուս Քրիստոսին տեսնելով։ Այսօր, սիրելիներ, թող Սուրբ Հոգին օգնի, որ մենք հասկանանք իրապես, չգնանք, ինչպես որ հեթանոսներն են գնում, բավ է, որ մենք գնացել էինք, այլևս չգնանք, դառնանք Տիրոջ, սիրելիներ, և
երկրորդ բանը սիրելներ, երբ որ նայում ենք սիրելներ, երկրորդ միտքը այսպես ասում. Իրանց մտքի ունայնությունովը, եւ մարդիկ ինչպես են ունայնանում իրանց մտքում ունայնությունովը սիրելներ, ուզում եմ ընթերցեմ մեզ ամեն մեկիս համար Ռոմեացիների առաջի գլուխ 22 համար այսպես ասում. Եղբայրներ, քուրեր, Ռոմեացիների առաջի գլուխ 22 համարը. Որովհետև Աստուն ճանաչելով նրան Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չելան, այլ իրանց մտքերումը ունայնացան և նրանց անմիտ սրտերը խավարեցան, ասելով, թե իմաստուն են, հիմարացան։ Եվ շարունակությունը այնտեղ թելադրում, արդեն Աստծո անեղծանելին փոխին եղծանելի դարձին, և այդպես շարունակեցիներ։ Այսինքն մարդը իր մտքի ունայնությունով ունայնացավ, մտածեցին, թե մենք իմաստուն ենք, բայց իրանց մտքի մեջ ունայնացան։ Թող Տերը օգնի, քուրեր, եղբայրներ, մենք հասկանանք իրոք Աստծո մեծ ողորմությունը և չփոխենք Աստծո են իմաստությունը, որ տվել այսօր մարդկությանը, չնմանվենք որևէ ինչ-որ մի բաների։ Մենք պետք է փառավորենք Տիրոջը, մենք պետք է շնորհակալ լինենք Տիրոջից, ոչ թե մեր մտածմունքներովը, մեր ցանկություններովը, այլ պետք է ամեն բանը համապատասխանի Աստծո խոսքի համաձայն, այն ինչը որ Աստված ա ուզում, ոչ թե մեր միտքը դնենք, մեր մտքի ուզածով գնանք, որ մեր մտքովը իմաստուն ասենք, բայց հիմարանանք, սիրելներ, այլ ընդհակառակ Աստծո միտքը առնենք, Աստծո խոսքը մեզ հիշեցնում ա, Տիրոջ միտքը վերցրեք ձեր վրա։ Եվ երրորդ բանը, սիրելներ, գրված ա երրորդ բանը, որ օտար Աստծո կյանքիցը, սա գրված է Գաղատացիների 4-րդ գլուխ 8 համարից, ուզում եմ կարդամ, եղբայրներ, քուրեր ջան, Գաղատացիների 4-րդ գլուխ 8 համար։ Բայց այն ժամանակ, որ Աստուն չգիտեիք, ծառայում էիք նրանց, որ ի բնե աստվածներ չեն, բայց հիմա, որ ճանաչեցիք Աստուն, մանավանդ թե Աստվածանից ճանաչվեցաք, փառք Աստուծո։ Եղբայրներ, քուրեր, այո, մենք գնում էինք մի ժամանակ տարբեր աստվածների չակերտավոր, որ աստվածներ չեն իհարկե, Երեմիան մարգարության մեջ գրված ա, գնացեք այն աստվածներին ասեք, որ աստվածներ չեն, որ երկինք երկիրը չեն ստեղծել, բնաջինչ պիտի լինեն, փառք Աստուծո։ Այսինքն մենք էլ մի ժամանակ օտար աստվածների ետևից են գնացել, տարբեր չակերտավոր աստվածների պաշտել են, մարդիկ այսօր էլ պաշտում են, որ աստվածներ չեն, կուրքերի, չգիտեմ ինչ-ինչ մարդկանց են պաշտում, երկրպագում սիրելիներ, մեզ համար փառք Աստուծո, որ Աստված հայտնվեցավ, այս շուտով արդեն տոները Տիրոջ մոտենում են, փառք Աստուծո, մեծ ավետիսը եղավ իմ և քեզ համար, Աստված հայտնվեցավ իմ և քեզ համար, բոլոր մարդկության համար, և մենք էլ օտար աստվածների հետևից գնացող մարդիկ էինք, բայց Աստված շնոր արավ ինձ ու քեզ, մենք մեր աչքերը մեր բացվեց ինչ-որ չափով, հասկանանք, մեր միտքը բացվի, որ այդ ունայն մտքի մոլորությունով չգնանք, կորցվենք, միտք բացվեց մեզ, և դառանք Տիրոջ, ապաշխարեցինք, սիրելներ, որ կարողանանք ունենանք այդ փրկությունը, փառք Աստուծո։ Եվ ուզում եմ, սիրելիներ, 20 խոսքը, որ ասում ա հետևյալը, բայց դուք Քրիստոսին այսպես չսովորեցիք, փառք Տիրոջը։ Ինչպես ես այսօր դու սովորել, սիրելի եղբայր, սիրելի քույրիկ, եթե իհարկե չես էլ սովորել, այսօր ունես սովորելու հնարավորությունը, ես էլ քեզ հետ միասին, ինչպես ես դու սովորել Հիսուսին, եթե չես սովորել, ես ասում եմ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը հրահանգ տվեց ինձ և քեզ։ Այս խոսքերը, որ կրկնում եմ, շատերս գիտեն կանգիր և լսել են, ու պիտի լսենք, Հիսուսն ասեց, եկեք ինձի, բոլոր հոգնած ու բեռնավորվածներ,
Եթե չես սովորել, սովորի հենց հիմա կարող ես սովորել։ Գաս Քրիստոսին։ Եվ Տերն ասեց, վերցրեք իմ լուծը, որ թեթևա, քաղցրա, վերցրեք իմ բեռը, որ քաղցրա, փառք ասու։ Այս սա այսօր Հիսուսը հրահանգ տալիս ինձ և քեզ, բոլոր մարդկությանը, եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ։ Աստված կոչ անում, որ գանք Տիրոջը և իրանից սովորենք, որ հեզեր ու սրտով խոնար։ Այսօր եթե դու եկել ես Տիրոջը, ես է քեզ հետ միասին, այդ հեզությունը, այդ խոնարությունը չենք սովորել, եղբայրներ, քուրեր ջան, սա դեռ գալ չի, սա գալ չի, սիրելիներ, մենք պետք է սթափվենք, լուրջ նայենք, լուրջ ապաշխարենք, ամեն մեկս, ինչպես ես դու սովորել Հիսուս Քրիստոսին։ Եթե չես սովորել, սովորելու կարիք ունես, այսպես պետք է սովորենք, Տիրոջից սովորենք, որ հեզեր ու սրտով խոնար, ոչ թե մեզ ազդող ուժերի առջև հեզություն ցույց տանք, խոնարություն ցույց տանք ուրիշ տեղերում, ոչ սիրելիներ, ամեն տեղ, ամենուր պետք է մենք լինենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր օրինակը թողեց իմ և քեզ համար։ Եվ 21 խոսքը շարունակության մեջ այսպես ասում, սիրելիներ, եթե նրանից լսեցիք և նրանով սովորեցիք, ինչպես որ ճշմարտությունն է Հիսուսումը, որ ձեզանից դուրս հանեք առաջի գնացող, գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեության ցանկությունովը ապականված է։ Եթե Հիսուսից ենք սովորել, եթե ճշմարտությունից ենք սովորել, սիրելիներ, ինչպես որ ճշմարտությունն ասում մեզ, մեզանից պետք է ինչ անենք, դուրս պետք է անենք հին գնացող բնույթը։ Այսօր ցավոք սրտի եղբայրներ, քուրեր ջան, շատ-շատերը չեն սովորել, չեն սովորում և չեն էլ կարողանում իրանց վրայից հանել այդ հին գնացող բնույթը, այդ հին մարդը։ Ինչու? Որովհետև այդ մարդը չի ուզում Քրիստոսից սովորի։ Մի հատ օրինակ պետքա բերեմ, մարմնավոր բանա կներեք, բայց պետք է ասեմ, ասենք այն թվերին, երբ որ հեռուստացով ես նայել եմ, մի հատ ֆիլմ կար, ամեն նոր տարուն ցույց էին տալի, այդ կինոն սիրներ, մի անձնավորություն կար, անընդհատ այդ բաղնի կատանուշ, այդպես էր վերնագիրը, ինչքան հիշում եմ, մտնում էր շորերով, լողանում էր, շորերով մարդը, որ լողանա, մարմնի կեղտը կմաքրվի, իհարկե չի մաքրվի, եղբայրներ, քուրեր ջան, հիմա հաճախ շատ մարդիկ, որ գալիս են եկեղեցի, մտնում են եկեղեցի առանց շորերը հանելու, ուզում են մաքրվեն, չեն կարող մաքրվի, ով ուզում է սեղի, եղբայրս ու քույրս, պետքա քու վրայից հանես այդ հին գնացող մարդը, այդ հին բնույթը պետք է անես քեզանից, որ նոր մարդը գա, որ նոր մարդը հագնենք մենք ամեն մեկս, փառավորվի Հիսուս Քրիստոսը, սա է այսօր Աստված ուզում, որ մենք կարողանանք մեր վրայից անենք հին գնացող բնույթը, նորը հագնենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, թող Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի սիրելիներ։ Այո, մենք էս տեսնելով հասկանում ենք եղբայրներ, քուրեր ջան, ինչպես պետք է անենք, այսինքն սա գալիս է վերստին ծնունդի գաղափարը, որ մարդը պետք է վերստին ծնվի, իհարկե ֆիզիկական այսպես ասած բան չի, որ մեր հանդերձը հանենք, չէ, ասենք հանեցինք մեր հին բնույթը, պետք է ներքնապես մեր ներքնաշխարը պետք է փոխվի, վրայից մեր պետք է հանենք, այսինքն պետք է ամեն մեկս շաղախվենք Սուրբ Հոգու հետ, Աստծո խոսքի հետ, որ այդ վերստին ծնունդը կատարվի իմ և քո կյանքի մեջ, սիրելիներ։ Նիկոդեմիոսը, երբ որ եկավ, հանդիպեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինքը ասեց, ինչ անեմ Տեր, որ փրկվեմ, ինչ պետք է աներ, Տեր ասեց, քեզ պետք է վերեն ծնվել, վերստին ծնվել, իհարկե նա մարմնավոր մտածեց, ինչպես կարող է 90 տարեկան մարդը նորից մոր արգանդը մտնի ծնվի, բայց Տերը խոսում էր վերստին ծնունդի մասին, Աստծու ծնվածը, Աստծո հոգու ծնվածը պիտի լինի, սիրելիներ, մարմնից ծնվածը մարմինա, հոգու ծնվածը հոգի է։ Հիմա այսօր նորից ուզում եմ մարմնավոր օրինակ բերեմ, եղբայրներ, քուրեր ջան, մինչև մենք չշաղախվենք, շատ գիտեք սիրելիներ, այսօր տարբեր արհեստական ծնունդներ են լինում, մարդկային ծնունդներ լինում են, այսօր եթե ուզում ենք վերստին ծնվենք, պետք է, ես այդպես եմ հասկանում, Աստծո խոսքի հետ շաղախվենք, Սուրբ Հոգու հետ շաղախվենք,
որ այդ հոգու ծնունդը գա իմ եւ քո կյանքի մեջ։ Սա խոսքեր ասել չէ, սա կյանքա եղբաներ քուրեր, որ պետք է ամեն մեկը սկսած ինձանից ապրենք այդ կյանքը, վերստին ծնվենք սիրելիներ։ Այո, մեր վրայից հանենք հին գնացող բնույթը, առանց մեր վրայից հանելու այդ հին բնույթը, սիրելիներ, ուզում ենք բժշկվենք, ուզում ենք հրաշքներ անենք, նման բան չի լինի, մինչև նոր արարածը չգա, նոր հոգին չգա, Սուրբ Հոգին չգա եղբայրս ու քույրս, ոչ մի բան չի լինի, բժշկությունը չի գա, օրհնությունը չի գա, ոնց որ գալիս ենք, այնպես է գնում ենք, առանց հին բնույթը թողնելով, առանց հին բնույթը հանելով, առանց մեղքերից դարձի գալու, առանց զղջալու, առանց ապաշխարելու, այդպես ասած հանդերձներով գալիս ենք, հանդերձները մեր վրա հակած էստեղից գնում ենք, թույլ չենք տալի, որ Սուրբ Հոգու գետը գա մեր վրա, Սուրբ Հոգին գա ինձ և քեզ ազատ անի ամեն աղբու կեղտերից։ Սա է ուզում եղբայրս ու քույրս, որ մեր վրայից պետք է հեռացնենք այդ ամեն հին գնացող բնույթները, սիրելիներ, վերստին ծնունդ պետք է ունենանք, ինչպես Տերը Նիկոդեմոսին ասեց, սա նորից եմ ասում, խոսք չի, հա դե հավատում եմ, մեռն եմ ասում, փառք ասում, հավատում ես, բայց գործը ցույց չի տալի, ապրած կյանքդ, արարքդ ցույց չի տալիս, որ դու վերստին ծնված մարդ ես, կամ ուզում ես սովորես Հիսուսից, որ հեզ երու սրտով խոնար, պետքա իմ ընթացքը, քո ընթացքը ցույց տա, սիրելիներ, եւ Աստված ուզում ա, որ մենք հոգով նորոգենք, մեր միտքը նորոգենք, սա 23 խոսքը այդպես ասում, եւ ձեր մտքի հոգովը նորոգվեցեք, ոչ թե ունայն մտքին, ռոմեացիների թուղթը կարդացի 1:21-ում, չէ, ոչ թե գնանք մեր մտքի ուզածով խավարված, այլ նորոգենք մեր միտքը հոգով, փառք ասու, Աստծո միտք առեք, որ նորոգվեք, Աստծո խոսքը վերցրեք, որ նորոգվեք, առանց Աստծո խոսքի, նորից եմ ասում, է թղությունը տեղի չի ունենա, առանց խոսքի, Աստծու, եղբայրներ, քուրեր ջան, չենք կարող հագնենք, այդ հին բնույթից չենք կարող ազատագրվենք, այդ խաբեություններից, այդ ցանկություններից չենք կարող ազատագրվենք, սա է Աստված ուզում, ես եւ դու կարողանանք հագնենք նոր մարդը, որ Աստծո պատկերի պես է ստեղծված, եւ ճշմարտության արդարությունով եւ սրբությունով։ Տեսնում ենք նոր մարդի հատկությունը որն է, եղբայրներ, քուրեր ջան, Տերը թող օգնի, Տերը թող ողորմություն անի, նորից ասում եմ, մեր միտքը նորոգենք, եւ չեմ ուզում շատ երկարացնեմ, սիրելիներ, պետք է վերջացնեմ Աստծո ողորմությամբ, 25 համարն էլ ընթերցեմ, հետևյալ խոսքերն ա գրված, նրա համար դեն գցելով ստությունը խոսեցեք ճշմարտությունը ամեն մարդի հետ, իր ընկերի հետ, վասնզի իրար անդամենք, փառք ասու, նորից կարդում եմ եղբայրներ, քուրեր ջան, նրա համար դեն գցելով ստությունը խոսեցեք ճշմարտությունը ամեն մարդ իր ընկերի հետ, վասնզի իրար անդամներ ենք, փառք ասու, մենք քանի որ իրար անդամներ ենք, եղբայրներ, քուրեր ջան, պետք է ամեն բան դեն գցենք մեզանից, հիմա վերստին ծնված մարդը պետք է դեն գցի, Աստծո խոսքի հայտնությունը երբ որ գալիս ա, եղբայրներ, քուրեր, ամեն ստությունը մի կողմ պետք է գցի, ամեն խաբեությունը եւ ճշմարտությունը ամեն մարդի հետ խոսա, ով որ իրան ծանոթ ա, ով որ շահ ունի, ու մի շահ ունի նրա հետ ճշմարտությունը խոսա, սիլիբիլություն անի, ու մեջ չէ անարգի, ոչ, դա հին մարդու բնույթն ա, այդ որ այդպես ասած փոփոխական ա, տարբերություն ա դնում, ում ուզենա, ումից օգուտ ունի նրա հետ ճշմարտությունը խոսի, ումից ասենք օգուտ չունի, անարգված ա, մարդկային բաներով եմ ասում իհարկե, ճգողություն անի, սա հանցանք ա, եղբայրներ, քուրեր ջան, մենք պետք է հանենք մեր վրայից հին բնույթը, հին գնացող մարդը, որ խաբեությունով լցված ա, խաբեպայ ա, եւ այսպես անելով մարդկությանը խաբելով տանում ա դեպի կորուստ, տանում ա դեպի տանջանք, բայց այն մարդը, որ նոր արարած ա, հագնում ա նոր մարդին,
Աստծո խոսքիատնությունը գալիս է վերստին ծնունդ ունի այդ մարդը ապրում է ճշմարտությամբ եւ պետք է գնա այն եղբոր հիշեցրած հավիտենական հանգիստը ոչ թե մարդ պիտի գնա այլ Հիսուս Քրիստոսի պատրաստած բնակարանները պիտի գնա փառավոր Հիսուս Քրիստոսը սա է մեր Աստվածը խոստացե սա է մեր Աստվածը սովորեցրել մեզ եղբայրներ քուրեր ջան աշխարը ուրիշ բան է քեզ սովորեցնում ասում եմ մեկ սիրի աշխարը եւ ինչ որ կա աշխարի մեջ մարմնի ցանկություն աշկի ցանկություն եւ այս կյանքի ամբարտավանություն այս ամեն բանը հին բնույթն է խափեությունն է որ կարող է քեզ կորուստ տանի որ կարող է քեզ տալ դարդ ցավ տարապանք եւ վաղճանը կորուստ բայց Հիսուսից որ սովորում ենք հեզեու սրտով խոնար իրալուծը երբ որ վերցնում ենք գնալու ենք այդ հավիտենական հանգիստը այն խոսքերը որ մարդու աչքը չի տեսել ականջը չի լսել սրտումն էլ ընկած չի այո Հիսուսը որ պատրաստել է թող Հիսուսյանը փառավորվի բերեք բարձանանք ոտքի եղբայրներ քուրեր ջան խոնարհվենք տիրոջ առաջ եւս մեկ անգամ մեր սրտերը բացենք փակենք մեր աչքերը մեր սրտերը բացենք աչքերդ փակի որ կողքերդ չնայես եւ քո սիրտը բացի ինչ որ կա քո սրտի ծածկում Բացի թափի դեն ջրերի պես տիրոջ ոտքերի առջև որ Տերը տեսնում է Տերը լսում է ինչ որ կա քո կյանքիդ մեջ դատարկի տիրոջ ոտքերի առջև Խնդրի ասա Տեր ես ես մարդն եմ ես չեմ կարողանում լիարժեք ազատագրվեմ ես չեմ կարողանում ես հանդերձները ին վրայից հեռացնեմ օգնի ուշ կարողություն տուր ես խափեության հինգ բնույթը անեմ ինձանից Նորը հակնեմ, արի քո զորության կարողությունով։ Հիսուս ջան, քո կարիքը մենք ունենք։ Տեր Հիսուս, խնդրում եմ Տեր, այցելությունը տարա Տեր, անարժանիցս սկսած Հիսուս ջան, ես չեմ ուզում Աստված իմ սովորեցնող լինեմ, Աստված իմ, ես ուզում եմ ինքս սովորել Հիսուս, քեզանից